հարցը, թե ներքին պարտքերն է ավելի լավ, թե արտաքին պարտքը, այլ հավասար պայմաններում ներքին պարտքը ավելի լավ է, որտեղ դա քո ռեզիդենտների ձեռքում է կենտրոնացված եւ մուլտիպլիկատիվ էֆեկտը շատ ավելի լավ է, թե գումարները քո տնտեսությունից դուրս չեն հոսում, քո ռեզիդենտների մոտ են կուտակվում։ Բայց ամեն դեպքում այն ձեր հարցի պատասխան դա, եթե մենք ունենք դիֆիցիտային բյուջե, ակնհայտ է, որ մեր պարտքը պետք է աճի։ Այլ բան է, մեր բյուջեն 2000 Այո։ Քանի տարի դուք արդեն առաջիկա տարի։ Տեսեք, 2000 սցենարը հետևյալ ձևով է։ 2017 թվականին մեր բյուջեի դեֆիցիտը 150 միլիարդ է, եւ այն գործողությունները, որ այսօր մենք կատարելու ենք, ներառալ նաեւ հարկերի բարձրացման միջոցով կապիտալ ծախսերը կատարելը, դա չի անգեստելու մեր դեֆիցիտի բարձրացմանը։ Եթե ունենք դեֆիցիտ, բնականաբար դրան պետք է լինի ֆինանսավորման աղբյուրներ։ 150 միլիարդից շուրջ 45 միլիարդը ներքին պարտքի թողարկման միջոցով ենք մենք իրականացնում։ Այդ արժեքները հասանելի լինելու արդեն ցորսային։ Փորձելու ենք դա անենք մինչև այս ամսվա վերջը։ Այս ամսվա վերջից մեկնարկելու ենք ամսի 26-ից։ Մեր թիրախային կետը դա է, հիմա իհարկե էլեկտրոնային հարթակների վրա ենք աշխատում, որպեսզի անցնում են հիմա տեստավորում, բնականաբար այդ էլեկտրոնային հարթակները մեն պետք է լինեն նաև անվտանգ եւ ապահով։ Այսինքն ապրիլի 26-ից մարտի հասարակությանը։ Այո, մենք դրա մասին ես ձեզ խոստանում եմ, հարգելի գործընկերներ, եթե կարելի է։ Ես նաև ձեզ խոստանում եմ, հարգելի գործընկերներ, մենք մի քանի անգամ, մի քանի ռաունդներով կփորձենք հաղորդակցվել ձեր միջոցով հանրության հետ եւ նաեւ ֆինանսական շուկայի մասնակիցների հետ, որպեսզի մանրամասը բացատրենք, թե ինչ ենք անում եւ ինչ առավելությունները դատալու։ Իհարկե ֆինանսական շուկայի մասնակիցների հետ մենք արդեն աշխատում ենք անկեղծածած, բայց չի խանգարի լրացուցիչ տեղեկատվության տրամադրումը։ Համեմատ, ես ճիշտ հասկացա, ասացիք մուլտիպլիկատիվ էֆեկտ։ Այո, էֆեկտ պետք է ապահովի, ինչքան էլ թվային պատկերով ինչքան դա դժվար է, դա գնահատականը ես չունեմ, որովհետև դա բելույթյան արդյունքում պետք է դա ուղղակի պարզ պլանաբանությամն է։ Եթե մի գումար դու վճարում ես եւ դա քո երկրի տնտեսությունից դուրս է հոսում, դա բնականաբար սկսում է շրջանառվել քո երկրի տարածքից դուրս։ Եթե դա ոչ ռեզիդենտի ձեռքում է կուտակում այդ գումարը, ոչ ռեզիդենտի մայր երկրում տնտեսական էֆեկտ է ստեղծում։ Եթե դու վճարում ես մի գումար, որը որ քո ռեզիդենտի մոտ է մտնում, բնականաբար այդ գումարը աշխատում է իննպաստ քո ներքին տնտեսությանը։ Խոսքը դրա մասն է, որովհետև ներքին քո ռեզիդենտը այդ գումարը ունենալով բնականաբար ինքը կատարում է ծախսներ, ծախսը լինում մյուսի մոտ եկամուտ, եւ այդպես շարունակ նպաստում է քո տնտեսական աճը։ Ասացիք 3%-ի աճը մենք կարող ենք ասել, որ կարող հնարավոր է ավելի լինել, այո։ 3.2%-ը, այո։ Դա տարվա արդյունքներով այսինքն ամիսներով արդյունքում ենք ունենան 3%-ից ավել տնտեսականաճ։ 2017 թվականին մենք ասել ենք, որ հավակնում ենք ավելի բարձր տնտեսականաճ, քան 3.2%։ Այսօր մենք ունենք տնտեսական ակտիվության ցուցանիշ 6.2%, իհարկե մարտը դեռևս չի հրապարակվել, կհրապարակվի ապրիլին։ Ունենք այստեղ նաև բազային էֆեկտ, կարող է մի փոքր ճշգրտվի դեպի ներքև 6.2%-ը, որովհետև անցած տարի ես մի քանի անգամ հնչեցրել եմ, մենք հունվար ամսի 4.2% տնտեսական ակտիվության ցուցանիշը ունեցել ենք աշխանաբար աճ մինչև մայիս ամիսը 5.7%, հետո նոր սկսել են նվազել։ Այսինքն կարող բազային էֆեկտ ունենա, բայց տարվա արդյունքներով ես վստահ եմ, որ մենք 3.2%-ը հաստատ հաղթահարելու ենք։ Ինչի հաշվին է ձեր կարծիքով ապահովելու այդ տնտեսական աճը, եւ վարչապետը նախընտրական շրջանում մեծ ներդրումներ է խոստում։ Այո։ Որ պիտի գան դեպի Հայաստանի տնտեսություն, ի՞նչ ու։ Մենք առաջում հավակում ենք։ Ովքեր պիտի անեն այդ ներդրումները, հաշվի առնելով, որ Ռուսաստանում դեռ լուրջ տնտեսական խնդիրներ կան, ռուս գործարանները դժվար թե հետաքրքրված լինեն Հայաստանի ներդրումներից։ Ես այդպես չեմ մտածում, որովհետև նախ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի համար բավականին փոքր տնտեսություն է, եւ այնտեղի գումարները ամեն դեպքում մեր համար զգալի նշանակություն ունեն։ Այստեղ մեկ այլ տեսանկյունից պետք է նայենք, հա, որովհետև ներդրողները իրենք երկու կարևորագույն ցուցանիշին են նայում՝ դա ռիսկն է եւ վերադարձելիությունը, եւ բնականաբար հեռանկարայնությունը։ Մենք մի քանի անգամ ասել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը դա կարող է ծառայել որպես հարթակ, որպեսզի կապի ԵԱՏՄ-ն հարավային միջանցքի երկրների հետ, դա գալֆյան երկրներն են, հա, արաբական երկրներն են, եւ միևնույն ժամանակ մենք քանի որ ունենք GSP+ համակարգ Եվրոմիության հետ, սա արդեն գայթակղիչ է, ոնց կարծես թե, եւ նմանատիպ բաներ մենք տեսնում ենք։ Իլերում ընդ դրան նախաձեռնություններ մենք նաեւ ունենք, այսօր նաեւ հնչեցվեց Աշոտ Մանուկյանի գործընկերը խոսեց նաեւ ֆոնդի ստեղծման մասին, խոսեց նաեւ ներդրումների
Այո, ներդրումների նոր գործիքի ստեղծման մասին վարչապետը Իլյուրմն դրան ասաց, որ շահագրգռված կան նաև տնտեսվարողներ, որոնք կարող են կապ հաստատել բիզնես աշխարհի եւ Հայաստանի հանրապետության միջով։ Մենք կարծում ենք, որ այդ խողովակներում մենք կապահովենք ներդրումը։